Նախորդ տարվա ընթացքում Արցախի ներդրումային հիմնադրամի սեփական կապիտալը աճել է 600 միլիոն դրամով, 4 միլիարդ 400 միլիոն դրամից հասնելով 5 միլիարդի։ Հիմնադրամի աշխատանքներում 2011 թվականին էլ պահպանվել է նախորդ տարիների տրամաբանությունը։ Առաջին տեղում ՓՄԶ ոլորտին հասցեագրված աջակցության ծրագրերն են, նրան ուղղվել են առևտրային բանկերից ներգրաված միջոցները, իսկ հիմնադրամը մասնակի սուբսիդավորել է իր հավանության արժանացած ծրագրերի իրագործման համար տրամադրված վարկերի տոկոսադրույքները։ Այդ նպատակին 2011-ին ուղղվել է 700 միլիոն դրամ։ Ծրագրի շրջանակներում բանկերը վարկ են տրամադրել 115 տնտեսավարող սուբյեկտների, հատկացված գումարների 44% ուղղվել է ծառայությունների մատուցման, 38% արդյունաբերության, 12%-ը առևտրի և 5%-ը շինարարության ոլորտին։ Հանրապետության շրջաններին է ուղղվել աջակցության մոտ 38%-ը։ Հիմնադրամը իր շահառուներից դժգոհ չէ, վարկառուների մեծ մասը պարտաճանաչ կատարում է պարտավորությունները, վստահում են, բայց նաև ստուգում, արդյոք բոլորն են կատարում պայմանագրի պահանջները։ Խոսքը ոչ միայն մայր գումարի մարման և տոկոսների վճարման մասին է, այլև ստացած գումարների նպատակային օգտագործման, կարգազանցների նկատմամբ գործում են ազդման լծակները։ Եթե ինքը ներկայացրել է ՓՄԶ ծրագիր, որ գնելու այս ինչ այն ինչ է, ասենք, այս տեխնիկան եւ այլ եւ այլ, ինքը ծրագրով նախատեսած բոլոր կետերը թերյա կատարել, էլի ուսումնասիրում ենք պատճառները ինչա։ Եթե պատճառները ընդունելիա, ասենք, ժամկետ ենք տալի ժամկետները վերացնեն, եթե չի վերացնում, նորից սուբսիդավորումը կառնեցնում ենք եւ ինքը 10%-ի տեղը 8%-ի տեղը տարեսա 18%-ը։ Ոչ միայն վարկավորում, այլև արտաքին շուկաներում ներկայանալու հնարավորությունների ապահովում։ Ներդրումային հիմնադրամը գործում մասնակցություն է ունեցել Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում կայացած բազմաթիվ ցուցահանդեսների, Արցախի ներկայացուցիչների մասնակցությունը ապահովելու գործում։ Նաև Արցախում է կազմակերպվել տնտեսական համաժողով եւ արտադրա արդյունաբերական ցուցահանդես հայկական երկու հանրապետություններից 160 տնտեսավարողների մասնակցությամբ։ Նախորդ տարվա ընթացքում ավանդական ուղղություններին զուգահեռ նաև նորարարությունների են ձեռք զարկել։ Արցախից ներկայացուցչական մի պատվիրակություն է մեկնել եվրոպական երկրներ փայտամշակության ոլորտում առաջավոր փորձին ծանոթանալու նպատակով։ Ներդրումային հիմնադրամի ղեկավարը դեռ չի բացում խաղակարտերը, բայց ակնարկում է, ծրագիրը բավական մեծ է, նրա հանդեպ հետաքրքրություն կա նաև արտերկրում։ Իրենց մասնագետները անցած տարի, եթե չեմ սխալվում, Ուկրաինայից եկել են մեր անտառները ուսումնասիրել եւ ասել են, որ հնարավոր է այդ ծրագիրը իրականացնել։ Բացի վարկավորումից, հիմնադրամը նաեւ հենց ինքն է զբաղվում տնտեսական գործունեությամբ։ Արցախի ներդրումային հիմնադրամին է պատկանում Արցախֆրուտ ընկերության բաժնետոմսերի 80%-ը։ Ընկերության 2011 թվականի աշխատանքները Արտակ Միրզոյանը արդյունավետ է համարում։ 2011 թվականի ընթացքում արտադրության ծավալը կազմել է 537.6 միլիոն դրամ, ինչը ավել է, քան 51%-ով գերազանցում է 2011 թվականի ցուցանիշը։ Ընկերության կողմից իրացվել է 446.4 միլիոն դրամ ընդհանուր արժողությամբ պատրաստի արտադրանք, որը ավելի քան 90%-ով իրացվել է արտերկրում։ 2011 թվականի իրացման ծավալը նախորդ տարվա համեմատ աճել է ավելի քան 28%-ով։ Արտերկրի մասնաբաժինը 45.6%-ով։ Ներդրումային հիմնադրամին է պատկանում Արմատ ընկերության բաժնետոմսերի 100%-ը, այստեղ էլ արդյունքներից դժգոհ չեն։ Ընթացիկ տարում արտադրության ծավալը կազմել է 59.6000 քառակուսի մետր արտադրանք 178 միլիոն դրամ ընդհանուր արժողությամբ։ Արտակ Միրզոյանը նույն լավատեսական տրամադրությամբ է ներկայացնում Ֆիդես վարկային ընկերության 2011 թվականի ձեռքբերումները։ Զուտչահույթը կազմել է 16.8 միլիոն դրամ, նախորդ տարվա 1 միլիոն դրամի համեմատ։ Արցախի ներդրումային հիմնադրամում չեն ժխտում ծրագրերի արդյունավետության, իսկ ավելի շատ դրանց իրականացման ուղված գումարների չափերը մեծապես կախված են նաև գործընկեր բանկերի ակտիվությունից։ 2011 թվականին նաև այդ առումով են ձեռքբերումներ գրանցվել։ Արցախի ներդրումային հիմնադրամի գործընկերների շարքը համալրել են Զարգացման Հայկական Բանկը և Բլես Վարկային Կազմակերպությունը։ Նորեր Հոսեփյան, Մերժան Հայրապետյան, օր։